Դեռ ելույթներ կան, չի ավարտվել բանավեճը։ Տեսեք, մենք հրապարակային քաղաքականության կողմնակից ենք։ Հրապարակային հայտ է ներկայացված եւ հրապարակային բանավեճ կա, փաստարկների արճակատում կա։ Եվ եթե այդ հրապարակային բանավեճի արդյունքում որոշում վերանայվի, ավելի լավ, եթե ոչ, ժողովուրդը թող լինի դատավոր, այսինքն մենք ինչ պիտի անենք, մեզ ասում են, ինչի՞ չեք բերեք այդ բանակցում մի օքի լինի, որ մենք հեշտ քվեարկենք, հա, այսինքն որ իշխանությունը փորձում է իր բեռը բարձր մեր վրա, ինչի՞ իրանք իրար մեջ լույսերեն որոշեն, որ բերեք այս լինի։ Կա հրապարակային բանավեճ, կան երկու տեխնացուներ եւ կա մրցակցություն։ Սա է քաղաքականությունը։ Հիմա քաղաքական մեծամասնությունը դուք որոշի ու՞մ է ընտրում։ Ես դրա համար եմ ԲԿ-ին իմ ուերցում ասում, որ ես ձեր հետ կրիվ չունեմ, դուք տեխնացու ունեք, անտրամաբանական է ձեզնից հայցել ձայներ, դուք տեխնացու ունեք։ Եթե բար մեր ամբողջ շեշտադրումները, գնահատականները, հորդորները ուղված են իմ քայլը ուսակցությունների դաշինքին։ Դա հարցրեք իրենց։ Այն թեզը, որ երկրորդ ուժն է, դա անտրամաբանական թեզ է, որովհետև կրկնում ենք, կարող է լինել ՀԿ-ն երկրորդ ուժը, պետք է ընտրեին, այսինքն այդ թեզ չի, եւ համանդրությունը իմպերատիվ չի ասել, որ անպայման պիտի լինի երկրորդ ուժից, ասում են դիմադիր խմբակցություններից։ Ավելին ասեմ, նաեւ այստեղ եթե 5 խմբակցություն լիներ, իրենք կարող էին փաստարկ վերել, որ 5 խմբակցությունների պարագայում ինչպես ճաշել, բայց օրինակ մենք որ լինեինք, մենք կկանեինք հետեւյալը. ամեն խմբակցունից մեկ տեղակալ կլիներ եւ այժմ նախագահությունը կլիներ բազմազան։ Համանդրությունը չի արգելում, այդպիսի բան չկա, սխալ մեկնաբանություն հնչեցվեց այժմ ամբյոնից։ Նման բան չկա։ Շնորհակալ եմ։